Գորիսի քաղաքապետարանի նիստերի դահլիճում հանրային քննարկում է այն հրավիրվել է ավագանու անդամների պահանջով։ Վերջին ամիսներին Գորիսի ավագանու անդամները չեն մասնակցում ավագանու նիստերին, նկատի առնելով, որ իրենց կողմից ներկայացվող համայնքային խնդիրները հիմք չեն ընդունվում և լուծում չեն ստանում։ Հերթական անգամ ավագանու անդամները չեն մասնակցել նիստին, նշելով, որ 2013 թվականի ֆոնդային մնացորդը պետք է ծախսվի՝ հաշվի առնելով հանրությանը հետաքրքրող հիմնախնդիրների առաջնահերթությունը։ Հանդիպման ընթացքում քաղաքապետ Նելսոն Ոսկանյանը ավագանու անդամներին պարզաբանեց, որ ավագանու նիստերը հետաձգելու կարիք չկա։ Եթե ավագանու անդամները համաձայն չեն օրակարգային հարցերին, ապա կարող են պարզապես առաջարկել հետաձգել տվյալ հարցը։ Եթե ձևաչափ ուզում եք ժողովրդի մտքը վերաբերան, ես պատրաստ եմ եւ մի առաջարկություն ունեմ։ Մենք ունենք ազատ մնացորդ 2013 թվականից։ Ես խնդրում եմ ժողովրդի հետ, թե ոնց բերեցեք, ինձ բերեցեք դեր ադրեստեղ, վաղանդանեք ձեր ավականու հաստատմանը ու դառնան մեր բյուջետային փոփոխությունները ավարտված եւ գործընթաց չանեն։ Ի պատասխան քաղաքապետի ավականու անդամ Մասիս Ղևոնդյանն ընդգծեց, որ տարիներ շարունակ ավականու անդամները խոսում են խնդիրների մասին, բայց նրանց կարծիքները հաշվի չեն առնվում, հետևաբար այս կերպ են փորձել ներկայացնել իրենց դիրքորոշումը։ Ոչ մի բան չի կատարվում։ Ինչ հարց որ է պահին, քննարկել եք, էտ այդ մնացել է այդ օրը սեղանի թողել գնացել։ Ասել եք չունեմ, կարիքները շատ են, բայց որ ասեն չեք կարի կամ անում, դա մեր ունն է։ Միշտ են ամենահարուստ պետություններում չարված գործեր կան։ Հանդիպման ընթացքում նաև քաղաքացիները հանդես եկան իրենց հուզող հարցերով, դրանք հիմնականում վերաբերում էին բազմաբնակարան շենքերի տանիքների, շքամուտքերի, փողոցների լուսավորության, բարեկարգման և աղբահանության ոչ արդյունավետ կազմակերպմանը։ Բավականին բաղադրի եղեք դուք, որ 30 տարի աշուր թաղամասը ոչ մի բան չի կատարում։ Ես շատ-շատ բաներ ունեմ ասելու, բայց ողորմ դխույն թաղամասի մասն եմ խոսում։ Այդ մասն եկել ես խափվա, այն ուշ ավականը եկել խափվա։ Մեր ժողովրդի ցանկությունը չի կարող ներկայացնել ձեզ, եւ ոչ մի բան չի կատարում։ Ահա։ Իմ առաջարկությունը, եթե ինչ որ թաղամասում բան պետք է արվի, գոնե չասի բեր խաղացնեն փոսը 100 օր ջուր ու տանի ու վերջ։ Այդ թաղամասում շուրջ 89-90 թվականից հետո մի հատ մեղ չի հղվել։ Դա համար գոչում է քաղաքի ամենախլամփ վթարային թաղամասը։ Եթե շարունակվի, ընդեմ մեկ ուներ չի կարող արմ ծնող երեխայի տերից բնի աշխարհը տանի մանկապարտեզ կամ դպրոց ուսումնական ազատություն։ Հանրային քննարկման ընթացքում կրքերը բորբոքվեցին, երբ տեղական իշխանության գործունեության նկատմամբ անվստահություն հայտնեց Ռոբերտ Հակոբյանը, նշելով, որ համայնքի բյուջեն կարող էր ավելին լինել, եթե համայնքային ենթակայության տակ գտնվող տարածքները ոչ թե օտարվեին, այլ օրինական կարգով աջուրտի հանվեին։ Քաղաքացիների ներկայացրած խնդիրներն ու մտահոգությունները հաշվի առնելով ավականու անդամներն առաջիկայում հանդես կգան նոր առաջարկներով, որոնց լուսման նպատակով էլ կծախսվեն ֆոնդային մնացորդային գումարները։